Այդքանը բավարար է, հիմա մնացած ձևակերպումները։ Իսկ դուք անձամբ կներես, անձամբ ուզենայիք նրան մեծ քաղաքականություն վերադարձը տեսնել։ Շատ մամուլը անդրադարձավ այն մասին, որ դուք նաև նրա հետ Գիտեք, ցանկացած մարդ իրավունք ունի վերադառնալ կամ չվերադառնալ, ինքն է որոշում։ Որևէ մեկի ուզել չուզելը քաղաքական կատեգորիա չի։ Խոսելու մասին, ուզելու կամ չուզելու մասին կարելի է խոսել այն ժամանակ, երբ որ տվյալ անձը հայտարարում է իր այս քայլը անելու կամ չանելու մասին։ Պարոն Մարգարյան, նայեք, խոսում եմ, որ Մակես Ռոբերտ Քոչյանի ճանապարհը վերջնական դեպի քաղաքականություն, դրա համար էլ ինքը հայտարարում է, որ ես ցանկություն չունեմ վերադառնալ։ Դա դրանով է պատճառը։ Անկեղծ ասած ես չեմ կարող այդպեսի բնագնատականներ դա ով ճանապարհն է փակի, ով իջարը։ Ես երբեք չեմ լսել կոնկրետ հայտարարություն կամ որ այս կամ այն անձը մտնում է կամ չի մտնում, նրա կողմից եղել են գնահատականներ երկրի իրավիճակի մասին, բայց ասել թե ես մտնում եմ բաղ, այդպիսի բան չի եղել։ Հիմա եթե չի եղել այդպիսի բան, հետևաբար ճանապարհ փակել, չփակելու մասին խոսելը դրիվ ավելի։ Պարոն Մարգարյան, ակտիվորեն քննարկվում է նաև, որ առաջիկայում գուցե նաև դուք ևս ԲՀԿ-ն լքեք, պայմանավորված նրանով, որ միանալու եք պարոն Օսկանյանին և մաս եք կազմելու ստեղծվելիք նոր կուսակցության։ Մի քիչ ձևակերպումը ճշտնասած այդքան ճիշտ չի, ինչ է նշանակում ԲՀԿ-ն լքել։ Ես նկատի ունեմ խմբակցության, գիտեմ որ կուսակցության անդամ չեք, բայց խմբակցության անդամ եք։ Խմբակցությունը կանոնակարգն է թելադրում, ով պետք է լինի խմբակցության անդամ, այսինքն ես խմբակցության անդամ եմ, որտեղ կանոնակարգը այդպես է իմպերատիվ որոշումով պարտադրում։ Ինչ վերաբերում է Ոսկանյանի կողմից կուսակցություն ստեղծելուն, ես կարծում եմ, որ պարոն Ոսկանյանը այնքան գիտակ է Հայաստանի ներքին, կյանքին, արտաքին հարաբերություններին և ընդհանրապես իրավիճակին ամբողջությամբ վերցրած, որ բոլոր իրավունքներն ունի կուսակցություն ստեղծելու։ Եթե կստեղծի ինքը այդպիսի բան կանի, ես միայն կողջունեմ։ Եվ կմիանաք Պարոն Մարգարյան։ Հարցը վերաբերում է հաջորդ խորհրդանոմ պարոն Օսկանյանի կողմից ստեղծվելիք ուսակցության պատգամավոր դառնալու։ Ունեք այդ ցանկությունը։ Ես ստեղծում եմ ինքը։ Ինքը հասել է առաջիկայում հայտարարել։ Այո, երբ որ կհայտարարի, ես կպատասխանեմ ձեր հարցին։ Բայց չի բացառվում, որ կհամալրեք շարքերը, եթե ուսակցություն ստեղծվի։ Եկեք եթերով չխոսենք, հա։ Ես կխոսեմ այն ժամանակ, երբ որ կստեղծվի, երբ որ կհայտարարի գոնե։ Իսկ Սերժ Սարգսյանի վերջին ելույթից ինչ տպավորություն եք ստացել, պարոն Մարգարյան։ Ես այդ հարցին մամուլում պատասխանել եմ, ես դրա ձևը, այն ձևը, որ ուղերձ է, ըստ էության ինքը ձևով ուղերձ է հանրությանը։ Ես միշտ մի քանի անգամ առիթ ունեցել եմ նախկին տարիներին ասելու, որ Հանրապետության նախագահը, ով էլ լինի ընդհանրապես, պարտավոր է պարզապես, դա լավ սպան կլիներ, սովորություն կլիներ ամեն տարի ուղերձով դիմել հանրությանը։ Դա շատ լավ ձև է, հանրությունը կհասկանա ինչ է սպասվում, իրավիճակի գնահատականը պետք է պարունակեր այնտեղ, պետք է պարունակեր առաջիկա մեր անելիքները, պետք է մարտահրավերները թվարկվեր և ընդհանրապես պետությունը արտաքին և ներքին քաղաքականության մեջ ինչ է պատրաստում անել։ Սա պետք է լինի ամեն տարի, որպես այդպիսին այս անգամվա դա, որպես ուղերձ, եթե ես գնահատեմ դա, ինքը բնականաբար լավ էր, որ կար, և եթե կշարունակվի հետագայում ամեն տարի և ավելի խորը, ավելի առարկայական, ավելի դետալներով, որտեղ մարտահրավերների մասին և դրանց անելիքների մասին ամեն տարի պետք է հանրությունը տեղյակ լինի։ Ես դա միայն կողջուն եմ։ Եթե չի լինի, այսինքն սա իր բանով միանգամյա էր իր բնույթով, ապա գիտեք, ես չգիտեմ ինչի համար էր։ Որտեվ եթե ինքը ուղերձ չէ եւ շարունակական բնույթ չի գրելու, ես չգիտեմ ինչի համար։ Հուսով եմ, որ այդպեսի կլինի։ Եվ այդպեսի ուղերձներ, բայց կյանքի չեն կոչվել, պարոն Մարգարյան։ Դա ուրիշ խոսակցության թեմա է։ Ես ուղղակի հուսով եմ, որ պետության առաջի դեմքը այսուհետ ամեն տարի կլինի դա նախագահը, հետագայում կլինի վարչապետը երկրի,
լուրջ ուղերձով հանդես կգա ժողովրդի առաջ, որտեղ ցանկացած բարդ իրավիճակներում, իսկ այդպիսի մենք շատ ենք տեսել նախորդ տարիներին, մենք չենք լսում առաջի դեմքերի ելույթները, գնահատականները, ոչ ինչին, չէ, ես ասում եմ նախկինում եղել է հասարակական պահանջ լսել պետության առաջի դեմքերին, երբ որ սուր իրավիճակն է եղել, սկսած տնտեսական, սկսած ֆինանսական պրոցեսում, սկսած սահմանների իրավիճակներից, մենք չենք լսել. Մենք չենք լսել գնահատականները, որտեղ ամենաբանը առաջի դեմքից է լինում։ Ես սա գտնում եմ դրական, որ այդպիսի հիմք եթե դրվում է, եթե դրվում է, լավ է։ Ես ճիշտ ասած, անկեղծ ասած, ես չէի էլ հիշում, մինչև բաները, այսպես ժուռնալիստները չասեցի, որ փետրվարի 12-ներ, դա։ Ես չեմ կարծում, որտեղ ես սիմվոլիկաներ չեմ սիրում, անկեղծ ասած, ես միստիկ բաներ չեմ սիրում, անկեղծ ասած, այսքան։